Parepte sirili hayrına gitner. Bidi şarunagem hayot tegatspanutyan. Իրա կործման մարամացնություններու մասին խոսի, այս անգամ պիտի խոսիմ հայ մտավորականներու փնաչնչման գործելագերբը, ինչ էր շարժարիտը, ինչպես իրա կործեցին, և ինչպիսի մտային կարողություն մենք գործունեցինք. Ինչու թուրքերը հայոց ցեղասպանությունը իրակորձեցին։ Պատասխանը հստակ է։ Ըստ որոշ ցեղասպանակետներում միտքը եկած է Գերմանիայից։ Գերմանացիները երկար ժամանակ գմտածին թե իրեն ժողովուրդը որ Գերմանիա գշատնա, և գաբեր ունին Թուրքիո հետ, և դեսած են գիլիգիո չրճանը, խորեին որ, երկաթուղակիցը որ երթա Բերլինեն դեպի Բաղդադ, Թուրքիո միջին արևելքի չրճանին, այսինքն գիլիգիո մեջ, հաստատեն գերմանական քաղուտը։ Լիման լավ էր, արատ բդուղներ կար, Փերրի հողեր էին, ուրեմն հայերը պետք էին անդեղեն արտաքսել, դեպի անամատ, և ադոնց տեղը գերմանացիները պիտի հաստատեին։ Քանի որ գերմանացիները և թուրքերը թաշնագից էին, Ենվերնալ իր բարձրակույն զինվորական գրթությունը ստացած էր Գերմանիո մեջ, լավ գաբեր ուներ, ուստի ներքին գերբով որոշ համաձայնության է գա, որ հայերը, որ թուրքերու կլխացավ էին, գողին խրված թաշուն մներ, պետք էր չերպազատվիլ թուր հայ փնակչութենեն, որպեսի այդ շրջանները թուրքերը ամբողջովին դիրանան և գերմանացիները հոն հաստատվին։ 1912-14-ի շրջանի, երբ որ բալկանյան թերագզիներու մեջ Բուլղարացիներ, ռումանացիներ և այլն սկսան անկախություն ստանալ, հայերնալ քաչալերված բարենորոգումներ ուզեցին։ Երբ որ համաշխարհային առաջին պատերազմը պիտի սկսեր, ուրեմն գերմանացիներու և թուրքերու մեջ որոշ համաձայնություն եղավ, որպեսզի ազ հայ մտավորականները, որոնք ներքին խլուրդումներ կստեղծեին, պահանջներ կներկայացնեն բարենորոգման համար, ասոնք վերացնել։ Ադեր հիմքը քաղապարական, որ հայոց ցեղասպանությունը ձրակրվեցավ, իրակորձելու համար իտիհադականները, երբ որ բաշտոնի եկան, ձրակրեցին, գլխավոր ձրակրողը գսվի որ Ենվերն է, բայց միտքը գերմանացիներ և Թալաթը։ Թալաթը գհսկեր ընդհանուր գերբով, իսկ Ենվերնալ կորձի գտներ, որովհետև հաստատեցին մասնավոր գարուցներ, Քավարներու մեջ դեղվի նահանգապետի, զինվորական պետի գողքը իտիհադական քարտուղարներ դեղատրեցին։ Քարտուղարները ունեին օգնականներ, որոնք
Küveru ye al şerçaneru meçeyin vor bidi gazma gerbeyin hayot tsegaspanutyun. İsk vorbesi abedi astetikla beherdin şekire masnavor hrovardak bedutyun hanets vor panderu meç yeo martasvanere irents vojirnere gçınçvin yete iren kırvin aspes koçvat çeteneru aysinkın hrosagneru խմպագի որբեսի ացոնք աստեցի գլան զինեցի ուրեմն մեկ կողմի աս մարդասպանների զինեցին մյուս կողմին հայ երդասարտները զինագոչեցին բայց զենք չդվին աշխացուցին երկաթուղայի քիծի վրա եւ վերջը սպանեցին Ուրեմն վերջը հայերեն իրենց հարստությունը մասամբ վերցուցին pedagan օկնությունը սելով որովհետև Թուրքիան բադերազմի կպատրաստվեր մեծ գումարներ բահանջեցին հայերեն որը հարստությունն է վերջը հայ մտավորականությունը Բոլսի մեջ եւ քավարներու մեջ անոնք որ ջանցված են որպես հեղափոխական գուսակցական անունի չէ հարային առաջնորդներ կորզիչներ փաստաբաններ ադամնապուժներ բժիշկներ եկեղեցականներ ասոնց մասնավոր հրահան քախնի հրանքով հավաքեցին եւ փանդարգեցին ինչ էր զրբարդությունը քաղաքական հանցաբարդ այսինքն որ քաղաքական ներքին խլուրդումներ կպատրաստեն ինչպես կրցան աս մտավորականներուն մի քանի օ քիչերվա մեջ փոլորուն փանդարգել հայ մատնիչները ցուցակները շինեցին դեսուչներու քրողներու խմփակիրներու ռադարագիչներու մտավորականներու բուժիչ կատամնաբուժեցականներու եւ ապրիլ ամսվա Դաս մեգենը սկսյալ սկսան աթոն փանդարգել եւ սպան բոլսո գլխավոր բանդի մեջը փանդարգել ասունք Թվականի հարց կա հին դոմար եւ նոր դոմար իրականության մեջ հին դոմարով ապրիլ 11-ին քիշեր եղած Նոր դոմարը 13 օր միդավելնա։ Ունեմն անթվականին, որ իրակորձված է ապրիլ 11-ը։ Բայց նոր դոմարը 13 օր ավել ցնես գլա 24։ Ուստի երբ որ առաջին անգամ ազ զոհված նհադակներու հիշատակը դոնեցին Ապրիլ 12-ին 1919-ի իսկ Վարդանես Փափազյան որած խմբագի մեջ էր դարված էր Այաս եւ վերջը իրեն ազատած էին վերադարձած էր հաստատված էր Էջմիածինի դպրոցներու վերագացու էր նամակով թիմեց Քևոր Չորոքյան Կաթողոսին որբեսի ասկին համար նվիրյալ նահատակներուն հիշատակը դոնվի 1921-ին սկսյալ բոլորի դպրոցներու եկեցիներու մեջ ապրիլ 24-ը դարձավ
հիշադակի օր, ոգեգոչման օր։ Ուրեմն, քանի հոգի փանդարգվեցան, իրականության մեջ ոմանք գնգադեն և գնշեն 235-250 իրականության մեջ մեկ գիշերվա մեջ չի եղած, մեկ շաբաթի չափ տեված է կամ 10 օրի չափ։ Ընդհանուր գումարը գնգադվի բոլսո և քավարներու մեջ 2000-ի չափ։ Բայց նշված թիվը ըստ թեոտիկի, որ ինքնալ փանդարգված էր և վերջ ազատ արձակված, ինքը գնշե մոտավորապես 605 հոգի։ Այս 605 հոգիներում մեջ գային եգեղեցականներ։ Քանի եգեղեցական նշված է։ Ուրեմն, հարակելական եգեղեցվո զոհված, նահատակված եգեղեցականներու թիվը գնշվի 54, որ մե 6-ադի եպիսկոպոս է, մնացածները վարդապետ և կահանա։ Իսկ կաթողիկե եգեղեցվո անդամները, որ զոհված են, եղած է 5 եպիսկոպոս և 111 հատ վարդապետ։ Նաև նահատակված են քույրեր, անարատ հողության քույրեր, 12 հոգի։ Պետք է ասեմ, որ բոլսո մեջ են փանդարգյալները, որ վերջը զոհված են, եղած է 143, իսկ քավարներեն եղած է 462։ Այս թիվերը վստահ եմ ճշգրիտ չեն, մանավանդ եկեղեցվո գրոնավերները, որ զոհված են, առաքելական եկեղեցվո, 1.5 միլիոն բնակչության համապատասխան եկեղեցականները և վանքերու գրոնավորներու թիվը պետք է 100-ավորը լա։ Նվազագույն 300-400-500, բայց առաքելական եկեղեցվո այս ցուցակը գնշե 54 հատ։ Քանի որ խորացած է ազնութի մեջ, հանձնարարեցի Լոս Անջելեսի առաջնորդարանին, որ պետի քիդուն վարդապետմը աս նյութը բրբդե և ցանգաքրե իրենց կենցաղությամբ աս եգեղեցականները, որ սրպավյած, այսինքն սրպացված եգեղեցականներուն անունը, գենցակրությունը և այլն կրվի և քիրկ մհրադարագվի, որ շուտով այս տարվա մեջը գհրադարագվի։ Վստահ եմ, որ առաքելական եկեղեցին ունեցած է 3-5 անգամ ավելի եկեղեցականներ, որ զոհված են, այդ բարակային բիդիլա մոտավորի 400-500 հոգի, բայց իրենք նշած են մինակ 54 հոգի։ Հիմա, ինչպես այդ մտավորականները, որ փանդարգվեցան բոլսո գլխավոր փանդի մեջ, մնացին մի քանի օր, անգեյետկը իրենց ուղեցին քավարներու մեջ ոմանց, որպեսի թադվին, որպես քաղաքական հանցաբարտներ, ադերբաջանը, ադոր համար փանդարգված էին։ Ուրեմն, երկաթուղակիցով, գարքերով, երկու ուղությամբ ղրգվեցան, մեկը Այաց, իսկ երկրորդը
Çangoru. Açık yergu kınal poker. Küren gam küra kağıtlarının Ankara'yı hüzüsü. Tidavoru tünan ervorat panderu meç bitmenayın yevverçe bidigargeyin zanazan kağıtlar vorbetsi hondeğe tadvin. Zimvoragan adyani gome. Uremen, as yergu detronları ayaz yev çangırı tartsats en hayutyan hamar noğgali anunner vorov der mer mdavoraganner handeg pandmanatsin voman konospan vetsan yev matsmnal tebi kavarner darvetsan yev hondeg tachunahar vetsan khokhokh vetsan yev nuys achkernin hanetsin. İnç yer nabadağı Türkiye. Türkiye nabadağı aner. Vur, kılkade hayutyunu. Vur, besi çigarinan gazma vur bil. Yev bahançel, iren samar hayrini hoğ. Aser. Uremin az yegeğecagan, yevaşkaragan, madavuragan nere? Vucun çatınılov. Անարաշնորդ կծկեր հայ ժողովուրդը, գմնային դարիքավորները, երեխաները եւ գիները, եւ անոնք դեղահանությամբ օրենքով իրենց դուներեն, իրենց ունեցվածքը անուղագի օրենքներով գրավելով պիտի ղրգեր թեպի ներքին քավարները եւ թեպի դերձոր Anabat. Arant irenç panagelu degabavelu, arant sunund yev xmelu çur abavelu. Aser nabadaga, vorbesi hay joğurt panacın çivi. İnçpes mahatan, mer madavoraganner. Uremen. Ասի երկու ուղությամ կացին Չանգարը եւ Այաս Ուրեմ մեկ խումբը Չանգարը հոն մնաց մոտավորապես իրեն գցեմ որ 120 հոգի էր Այաշի մեջ ավելի նված էին, խմպակիրներ, գուսակցականները ավելի Այաշի մեջ էին, գամ Չանգարը։ Բիդի ծանրանամ ան անցերու վրա, որոնք մեր սրդի և հոգի մեջ դեղ կրաված են։ Ուրոնք։ Çangır'ı meclisi 150 hokigar, 30'u bolis veratarsav, zanazan hübados neru, zanodans neru, kağakagan martos miçotsu, 125'en 15'e miyan veratarsav bolis, izk 115 hoki, gam Çangır'ı meclis banatzen, gam Çangırıyen tebi Diyarbakir, gam Çangırıyen tebi Ayaş, Campun vura, az çetenere, gam hrosak nere, hrank ıstadazen bolisen, gor irenk ıspanne. Masmanal gırgıvazen tebi derzor, asons meçne, Aram Andonyan, որ քալած ժամանակը փլուրեն կկոլորվի եւ ոդկը կգոդրվի, ատ բաճարով կմնա Չանգարը եւ վերջը բան անունչ դերձոր կղրգվի եւ ինքը գվերաբրի հոնդեղը, գվերաթարնա բոլիս
եւ գսկսի հայոց ցեղասպանության մասին քիրքրեր մեծ ոճիրը, որ Նայիմ բեյի հիշողություններն էր, որ Հալեբի ինքը նամադգադարության գլխավոր վերագացուն էր։ Ուստի բոլոր Թալաթի հերակիրներու փնակիրների ինք հավաքած էր, քանի որ ինքը Օսմաներեն ալքիդեր, Նայիմ բեյն ալգար, ուրենց ատ քախնի քրությունները, հերակիրները, ինքը վերածած է սովորական հասկանալի լեզվի։ Ուրեմն վերադառնանք գլխավոր անձերու, Գրիգոր Զոհրաբ 54 տարեկանին սպանեցին իրեն, երբ որ Այաշեն դիդի իր ավելի ճիշտը Բորիսեն գնաց Հալեբ, Հալեբեն դեպի Ուրֆա, Ուրֆայեն բիդի դարբեր Դիարբեքիր, որպեսի թադվի հոնդեղ, մասնավոր հորոսակներու խումբը գրգեցին եւ իրեն Գարքով դերթար, ինքը ծրդային հիվանդ էր, չգրցավ Գարքեն իշնալ, վրան հարձակեցան, թաշյունը հարեցին իրեն Գարքի մեջ։ Ադեր հունիս 15-ի եւ 20-ի միջև նշանավոր իրավապան է, թրքական խորհրդարանի պատգամավոր եղած է, հայկական հարցը խորհրդարանի մեջ ճանաչած է առաջ բերել, ֆրանսերենի շատ զոր աբերեր, իրավապանական ֆրանսերեն քիրքա գրած է, երբ որ ինքը Փարիզ էր։ Մեր լավակույն նորավեբի հեղինակները, ուրեմն ինքը Վիբակներ, նորավեբներ, Արցակ, Պանաստեղծություն եւ այլն գրած է, Սահուն քրիչ ունի, մաքուր լեզու եւ ոճը իսկական քրական եւ արքի էր։ Հաջորդ անձը, որի մասին մեր վրա մեծ դպավորություն ցկած է, Դանիել Վարուժան։ Դանիել Վարուժանին մագանունը Չուբքյարյան էր, այսինքն ծխամորջ շինող, հավանաբար մեծ հայրը հատկործով գսպաղ էր, ինքը վերածեց Դանիել Վարուժանի, նախնական ծնած է Փրկնիկ գյուղը, Սեպաստիո մոդը, սկսնական ուսումը հոն առած է, վերջը կացած է Բորիս, հայրը հոնդեղը Խանի մեջ, Իչևանի մեջ աշխատեր, Մղիտարյան թբրոցի մեջ, նկատած են, որ ուշիմ առաջաթեմա շագյարդը գրկած են Վենետիկի Մուրադ Ռաֆայելյան վարժարան, ապա գրտաթոշակով կացեց է Կանտ, Բելգիկա, ուր իր համալսարական ուսումը ավարտած է, երբ վերադարձած է Բոլիս, ուսչությամբ զբաղած է եւ հաստատած է քրական ամսակիր, նավասարդը, ասկիս պտարակիր, վերջ ամսակիր, եւ Մեհյանի մեջ գրած է իր բանաստեղծությունները։ Չորս քիրքի հեղնակն է, առաջին քիրքը Վենետիկի Մուրադ Ռաֆայելյան վարժարանի մեջ գրած է Սարսուրներ, վերջը Ցեղին սիրտը, Հեթանոս երկեր, վերջին քիրքը Հացին երկը չի ավարտած, Չանգրի փանդի մեջ է, հաստատեմ, որ ինքը դեր հոմ բանաստեղծություններ կգրեր։ Ուրեմն իրեն եւ Ռուբեն Սևագին սպաննած են, ասելով, թե Չանգրի են իրենք Այաչի փանդը բիտ փոխադրեն, անգետ կուրիշտը, որպեսի թադվին, ջամփուն փոսի մեմ մեջը,
İçe tutaten irenz garken, çors hoki at çeten eren, zarin gabatzen, yev taşun aharaz, taniyen varucan timatraz egetri, uremen taşunov açker ahanazen, yev atbes iren hohoazen. İrhed yegazen naiv yergu uriş madavoraganner. At tajan mahman yentargatsen mer lavakun panastel zeren mek. Yer oradan tıvorun masin bit kotsim rupen sevagne maganunu çilingiryan yegatse yeresun dariganin irenç hohogatsen at tajan çetenere boronk çerkez yev türkereyin. Zınadze Bolis, Berberiyan Varjaran'ı usanadze, Berberiyan Varjaran'ın desuç'ı nıgadelo bir araç dimutyunu, Rıgadze iren Zviteria, Lozani Amarsanan'ı Urpujişkutyun avardadze, Veratartsadze Bolis Hazanlar Datsın Çorsin, Mektari İr Mahen araç. Zviteria Lozani meç kısıravi Kermanuhima Gunyanan yergu zavakner Yevor inke gpandargvi yev gagargvi changari Changari meç açetaneren aghchik megun aghchiga gihivantana vorun virapujutyan gentarge urish Bolseti hay pozisyonu, vur verçe iren gazat kartagen, gveratana bolis, it adaçigan kanam ki gahansne Rupen Sevagi. Rupen Sevagi hay pan adaçigan hayre, şat kahavni Rupen Sevagi, yev iren garaçarge, vur nor oren kelate, yete mahmegadagan. Գրոնապոխը լաս, գյանքըտ գխանայվի և աղջգան սետ կրնած համուսնան։ Ինքը գմերժ է և կանի մու օր ետքը Թանիել Վարժան ուրիշ երկու մտավորականներ և Ռուպեն Սևագը գարքով չանգրի են աղաշ հրգած ժամանածը Հոնդեղ ճամփուն վրա փոսի մեջը ձարի գգաբեն եւ թաժանորեն գծպաններ։ Դիգինը ամեն չանքեր գտապե գերմանական հյուպադոցին քովը, որբեցի իր ամուսնուն ազատե, գերմանացի հյուպադոսը իրեն գահանտիմանի ասելով որ ատ Tavatir Hayerun het tu namusnatsades anarjan germanatsi es usti aveli laver bor amusinat ispanen yev azadis vortovats ir antsakire gnede garajari germanagan badagutenen yev verche gerta pan Fransa Zavagnerun hayren gsorvetsne yev yepvor noren gveratarna zrokin kov Lozan yevvor gmahana gkhntre vor ir ajunnere tagen haygagan yek kerizmani mej aspes gunenank menk mer madavoraganneru Tajan, Ammartgayin, Vayrak, Ispanlutyunları, Vor, Mer, Sırdin, Yev Hoki, Meç, Taçvazı, Mekpan, Vor, Türkin, Yerpek, Beçeneri, Betke, Şarunagenk, Ambahançadirutyunu,
vor mer medavoraganere zovetsan vorer hayreni hogin dirutyun unel yev turkyo het miyak khagagutyan baymanakir gstorakrvi yete janshna hayot tsegatsvanutyuna veratartsne mer Hayrini hogu 162000 karagutik kilometr yev hadutsumne at nyutagan vnasneru yev ir hapishtagats haygagan harustutyunneru homabadatsan az khosterov gavardem aitsor a 4 ankam nman nyutmek sharmagel tsetsut